Եթե Համլետը իր բջջայինում MyViva հավելվածն ունենար, գուցե խնայեր ժամանակն ու Viva-ի սպասարկման կենտրոն չհասներ։ Viva-ի բոլոր ծառայությունների համար վճարելու հնարավորություն է տալիս MyViva հավելվածը։ Եկել էի SIM card գնելու եւ իմացա, որ ավելի հեշտացավ, իմացա, որ հավելվածով կարող եմ վճարել։ Հաշվի վճարում, սակագնային պլանի փոփոխություն, հաշվեկշռի ստուգում, ինտերնետ փաթեթների կառավարում, ռոումինգի ակտիվացում։ Այս ամենը կարելի է անել ցանկացած վայրից առանց հերթերի ու ավելորդ ժամանակ կորցնելու։ Ընդամենը պետք է ներբեռնել MyViva-ն ու կցել բանկային քարտը։ Շատ հեշտ է։ Հավելվածով վճարումները կարող ես անել թե քեզ, թե ընտանիքիդ անդամների համար։ Ու ցանկության դեպքում կարելի է միացնել նաև ավտովճարման գործառույթը։ Ու թե հանկարծ մոռանաս վճարումները կատարել, խնդիր չի առաջանա։ Սեղմում եմ վճարել կոճակը, հաստատել, վերջ, վճարումը կատարվել է։ Հավելված ստեղծելու ամենակարևոր նպատակը այն էր, որ մենք բաժանորդին այլևս չենք ստիպում գալ սպասարկման կենտրոն։ Հավելվածի միջոցով նա կարող է անել գրեթե ամեն ինչ՝ փոխել սակագնային պլանը, ակտիվացնել, ապա ակտիվացնել ծառայություններ, տեսնել մանրամասն հաշիվը, թե ում է նա զանգահարել, ով է իրան զանգահարել, այդ ամենը հնարավոր է կառավարել հավելվածի միջոցով։ MyViva-ն կօգնի նույնիսկ արտերկրում։ Հավելվածով հնարավոր է լուծել ռոումինգում առաջացած բոլոր խնդիրները՝ դիմելով չաթին կամ ակտիվացնելով ինտերնետ փաթեթները։ Քանի որ դուք մեկնելու եք արտերկիր եւ ձեր համարը բնականաբար պահպանելու կարիք է լինելու հետագայում նորից օգտագործելու համար, կարող եմ ձեզ խորհուրդ տալ, վերջում ներբեռնեք մեր հավելվածը, այնտեղ գրանցվեք եւ շատ պարզ քայլերով բանկային քարտը կարող եք կցել եւ ձեր համարը լիցքավորել հետագայում պահպանելու համար։ Մեր հաճախորդները հնարավորություն ունեն հավելվածի շնորհիվ ակտիվացնել իրենց ռոումինգը, բացի դրանից կարող են ակտիվացնել ինտերնետ փաթեթներ եւ օգտվել, ունենք 30 օրվա փաթեթներ, ունենք մեկ օրյա առաջարկներ։ MyViva հավելվածից օգտվելիս ինտերնետի սպառման համար գումար չի գանձվում։ Կատարված բոլոր գործարքները երևում են անմիջապես։ Հասանելի են նաև վճարումների պատմությունն ու էլեկտրոնային հաշիվները, իսկ կցված քարտերի տվյալները պահպանվում են Արկա վճարային համակարգում, ապահովելով գործարքների անվտանգությունը։ MyViva հավելվածի շնորհիվ մեր բաժանորդները կարող են ամենամսյա իրենց վճարումները անել ավտոմատացված կերպով, իրենց քարտը կցելով, այդ շատ ապահով է, քանի որ արվում է Արկայի միջոցով։ Ընդամենը մուտքագրում եք ձեր քարտի տվյալները եւ կարիք չկա արդեն ամեն ամիս մոտենալ սպասարկման կենտրոն, որպեսզի կատարել վճարումները։ Իսկ եթե հավելվածը օգտագործելու ընթացքում բաժանորդի մոտ առաջանում են հարցեր, նա կարող է դիմել մեզ օնլայն չաթի միջոցով, գրել հարցը օպերատորին եւ վայրկյանների ընթացքում կստանա պատասխան։ MyViva-ն հասանելի է Google Play-ում եւ App Store-ում, ու հավելվածն այս արդեն դարձել է ծառայությունների կառավարման ամենապահանջված թվային գործիքներից մեկը։ Այնպես որ հարևան բարեկամներին դիմելու կամ Viva-ի սպասարկման կենտրոններ հասնելու կարիք չկա։ Բջջայինիդ մեջ պարզապես ներբեռնիր հավելվածն ու վայելիր։ Կներեք։ Հա, հորքուր։ Հորքուր, մի հատ էս գովազդը սկզբից կնայես։ Վճարեք MyViva Աննա Գրիգորյան, այսօր։ Viva-ի ծառայությունների դիմաց։